Միացյալ Նահանգներում նավթի գները ավելի քան 10 տարի այսքան ցածր չեն եղել։ 1 լիտր բենզինի միջին գինն այժմ 53 ցենտ է։ Մեկ տարի առաջ մեքենաս լիցքավորելու համար անհրաժեշտ էր $50, սակայն այժմ $36 բավարար է։ Ամերիկայի ավտոմոբիլային ընկերության խոսնակ Ռոբերտ Սինքլերի խոսքերով նավթի գների անկումն ԱՄՆ-ի տնտեսությանը $115 միլիարդ աճ կապահովի, կամ յուրաքանչյուր վարորդ տարեկան $555 կխնայի։ Կարծում եմ, որ գնի անկումը շարունակվելու է, ու անմշակ նավթի դեռևս մեծ ավելցուկ կա։ Հաջորդ ամիսների ընթացքում կարող ենք նկատել նավթի գնի ևս 25-30 ցենտի նվազում։ Ըստ տնտեսագետ Ֆրեդ Բերգսթոնի, նավթ արտահանող երկրների վրա դրա գնի անկումը բացասաբար է անդրադառնում։ Դրանից տուժում են Ռուսաստանը, Սաուդյան Արաբիան, Վենեսուելան, ԱՄՆ-ի որոշ խոշոր ձեռնարկություններ, սակայն դա փոխհատուցվում է սպառողի կողմից վճարվող գումարի կրճատմամբ։ Քանի որ ապրանքափոխանակության մեծ մասը տեղի է ունենում ԱՄՆ դոլարով, շատերը վառելիքի գնի անկման պատճառ են համարում փոխարժույթի անկումը, սակայն Նյու Յորքի վերլուծաբան Փիթեր Քարդիլոյի կարծիքով դա պարզապես առաջարկի և պահանջարկի գործընթաց է։ Եթե նավթի պաշարը գերազանցում է դրա պահանջարկը, ապա բնականաբար գնի անկում պետք է տեղի ունենա։ Համաշխարհային բանկի և Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսմամբ նավթի գները կշարունակեն անկում ապրել նաև 2016 թվականին։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։